Էհե, բա այլուս քեզ, ախպեր ջան, էս ի՞նչ ես անում, ձեռս թող, հələ մի րոպե։ Ստե խառնել եք, ստե մի բան են չի, ախպերներ ջան, հələ ցավը տանեմ, թող հələ։ Ես բերդ եկող չեմ, արա, կարող եք գիտեք։ Քո ուզելով, քո գալով չի, սա օրենքով որոշված բան ա։ Բարև ձեզ։ Աստծու բարին։ Դուրս եկեք։ Ես Ալիկ Սեթրակիչի փաստաբանն եմ և այստեղ եմ, որ ձեզ տեղյակ պահեմ, որ դուք Արամին հիվանդանոցից չեք կարող հանել։ Չէի ասում, ախպերներ ջան, որ դուք ինձ տանողը չեք, որ հերս չի թողի։ Ավելի լավ է դու լռես։ Ինչի հիման վրա եք նման հայտարարություն անում։ Այստեղ են բժշկի գրության բոլոր փաստաթղթերը, որոնց համաձայն դուք իրավունք չունեք Արամին հիվանդանոցից հանելու, որովհետև սրտի հետ կապված լուրջ խնդիրներ ունի և նրա շտապ վիրահատություն է սպասվում։ Հա՞, ոնց։ Վարի են էթում, ախպեր։